քելություն անելու համար է, որ պետք է անպայման լինի ինքը։ Որքան էլ դա շատերի համար տխուր լինի, ստիպած եմ հայտարարել, որ հայերն անմահ են։ Ամենայն դեպս պատմության առկա ընթացքը ցույց է տալիս, որ հայերն անմահ են, որտեղ նույնիսկ մարդկությանը հայտնի պատմության մեջ մեզ հետ ճանապարհ ընկած ժողովուրդներից ոչ մեկը ներկապահին այն վիճակով, ինչպիսին որ մենք կանք, գոյություն չունեն։ Գոյություն չունեն մի պարզ պատճառով. Այնուամենայնիվ արարիչը գոյություն ունի, ինչ էլ ուզում է խոսեն, ինչ էլ ուզում է ասելու լինեն, բայց դա քանի որ անձնական բնույթ ունի սովորաբար, այսինքն կա մարդ, որը ունի Աստված, և կա մարդ, որը չունի Աստված, բայց չունի միայն մի պատճառով, չի ուզում ունենա, չունի, այն մյուսը ուզում է ունենա, ունի։ Ունեցողը չունեցողի հետ վարվում է մարդավարի, չունեցողը ունեցողի հետ վարվում է շատ տմարդի կերպով։ Միգուցե թե կուզեք տեսակետից կարելի էր մտածել, որ արարի չունենալն ամեն դեպքում ավելի լավ է, քան թե չունենալը, անկախ նրանից, թե մենք ինչ ենք մտածում այդ արարիչի մասին։ Հիմա ինչու գոյություն ունեն հայերը, միայն մի պարզ պատճառով, արարիչի կողմից իրենց վրա դրված բոլոր խնդիրները հայերը լուծել են ազնվորեն, լուծել են իրենց կյանքի գնով։ Հայոց ամբողջ պատմության մեջ երբեք չի եղել որևէ նվաճող թագավոր, հայոց ամբողջ պատմության մեջ հայտնի չի մի որևէ թագավոր, որը պարտադրել է իր կողքի ժողովրդին իր նիստուկացը, իր կենցաղը, իր գիտակցությունը։ Հայերը իրենց ամբողջ պատմության մեջ երբեք չստեղծեցին հարցակողական զենք, և էլի լիքը այդ կարգի թվարկումներ կարելի է շարունակել։ Այսինքն արարչի Աստծո առջև իրենք իրենց գործը մաքուր կատարել են, հա, որևէ բացասական երևույթներ չեն հարցակվել, չեն նվաճել և այլն, բայց այստեղ շատ բայցեր են առաջանում։ Բայցերից մեկը հիմնական առաքելությունը արարչագործությունն է։ Հայերը արարիչներ են, հայերը չեն ուզում դա հասկանան, բայց ցանկացած հայ, որ երկիրն էլ գնացել է, ստեղծել է, ինձ հայտնի չի որևէ քանդող հայի անուն, որ մարդկության պատմությունը պահպանած լինի, հայ զորավար, որը կոտորել է այսինչ ժողովրդին, հայ ավերիչ, հայ ավազակ, հայ, ինչպես ասեմ, ջեք պատրաշիտել։ Ես ուզում եմ նաև վերջին շրջանի հայի կերպարի մասին խոսել, պարոն Վարդան։ Այդ դուք ասում եք հայը, այո, ես համաձայն եմ, ես շատ եմ ուզում, որ իսկապես հայը լինի այդ կեցվածքի մեջ, ինչպես դուք ասում եք, բայց ինչ կասեք այսօրվա հայի մասին, հա՞։ Մենք կարող ենք բնորոշել, որ այսօր մենք ունենք իսկապես հայ ավերիչ և հայ ավազակներից բավականին շատ, հենց տարբեր երկրներում, նույն կերպ այդ ավազակ հայերի մասին եմ ուզում խոսենք, որ կարող են իսկապես ավազակություն անել և ավերել, և նույնիսկ շատ շատերը կարող են ասել, որ այս օրինակ այստեղ հայերի մուտքն արգելված է, որը վիրավորում է ամեն դեպքում իմ ազգային արժանապատվությանը։ Ռիփսիկ ջան, մտածենք սենց, 350,000 տարվա մեջ ինչքան արյան խառնուրդ այս երկիրը մտած կլինի։ Ինձ թվում է ոչ այդքան շատ, մենք առանձնապես չենք խառնվում։ Ինձ թվում է բավականաչափ շատ, որպեսզի դա տեղի չունենա, դրա համար մենք ունենք գիտելիքների մի հարուստ գանձարան, որը կոչվում է Սասնածռեր։ Էպոս։ Ես կարող եմ ցույց տալ, որ էպոսը, այսպես ասած, առասպելաբանական պատմություն չի, այլ ծովինար անունը, մի զիր երկիրը, Փարավոնը, որը ավելի ուշ շրջանում արդեն դարձել է Մելիք, և հայոց Տարքուգամա արքայական տան Տորք թագավորի նամակագրությունը ցույց են տալիս, որ Սասնածռերի սկիզբը պատմական փաստերի վրա է հիմնված։ Համենայն դեպս Տարքուգամա թագավորի աղջկա անունը ծովինար է, որին պահանջում է կնության Միզիր, որը Եգիպտոսն է, երկրի Փարավոնը։ Հիմա այս մասին շատ-շատերը գիտեն, ինչու չեն խոսում։ Տեքստերը թարգմանված են արդեն երևի մի 50 տարի և ավելի, ինչի ես մասին որևէ մեկը ոչինչ չի գրում, ինչի մարդիկ, որոնք զբաղվում են այդ գիտությամբ, և եվրոպացիներ ու ամերիկացիներ են, չեն ուզում խոսել այն մասին, որ հայոց Սասնածռեր էպոսի պատմական հիմքը այսպիսի փաստաթղթերի վրա է հիմնված։ Ի վերջո ես իմ Հայաստանում նստած, որ ոչ մի տեղ չեմ գնում, չեմ կարում, ինչի չեմ ուզում, ուզեմ, ինչի չեմ ուզում, ես կարողանում եմ դա գտնել, իսկ նրանք, որ արդեն գտել են, ոչինչ չեն ասում, դա իրանց գործն է, ջահանդամը ասեն, կուզեն ասեն, կուզեն չասեն, բայց խոսքը այդ մասին չի,
սասնատրերի առաջին իմացաբանական սիստեմը, որը ցանկացած հայ, եթե մի փոքր ուշադիր կարդա, կհայտնաբերի տեղնուտեղը։ Ինչպես են մեռնում սասնատրերը։ Սանասարը մեռնում է օտար կնոջից ունեցած իր աղջկա ձեռքով։ Այսինքն բնական մահով չի մեռնում։ Հասկանալի է։ Դե կարդում ես առաջինը, մտածում ես, դե դեպք էր, մի մարդ էր, պիտի մեռներ, մեռավ դեն։ Մեծ մհերին բռնացնում են նրա վրա, որ նա ազնիվ խոսք է տվել իր որսընկերոջը Մսրա Մելիքին, որ կանանց հետ խնդրում, մի խոսքով այդպիսի լուծումներ կտա, էպոսը բոլորը գիտեն, չշարունակեմ։ Եվ մհերը մի զարմացեք, ինձ թվում է այսօրվացում շատ քչերը գիտեն մեր էպոսի բովանդակությունը։ Եվ մհերը ինքը դեռ չունենալով երեխա, որ իր ժառանգը եւ իր շարունակողը պիտի լինի, գնում է Մսրա երկրին ժառանգ տալու։ Արդյունքում կինը նրան համոզում է, որ արի, երբ որ գոնե երեխա ունենանք, համաձայնվի, որ Աստված մեր հոգին առնի, որպեսի որբի Տերն Աստված է պահի։ Այսինքն խոստացա։ Դավիթը ինչպես է մեռնում։ Դավիթին սպանում է Չմշկիկ սուլթանից ունեցած իր աղջիկ երեխան նետահարելով։ Հասկանալի, այսինքն օտար հայ, օտար կնոջից երեխա մի ունեցի, այդ երեխան քեզ կսպանի եւ քո քոքը կկտրի։ Ահա իմացություն։ Միթե դրան կարելի է էպոս ասել։ Այնտեղ լիքը գիտելիքներ կան։ Լիքը, բայց դրանք հայի համար են։ Օտար ով էլ կարդա, այդ իմացությունն նրան ոչինչ չի ասելու։ Հասկանալի է, եւ կարծում եք, որ այսօր վաճառությամբ իմ նշած այդ հայ ավազակը եւ հայ ավերիչը, որ ծնվում են, այդպիսի սինթեզների հետեւանքի արդյունք է, այո։ Իհարկե։ Օտար կնոջից ունեցած երեխան, որը խոսում է հայերեն։ Շատ եմ խնդրում, որ հաշիվ տան բոլորը, ովքեր մեզ լսում են, հայ լինելու համար հայերեն խոսելը բնավ էլ լիակատարություն չէ։ Կարելի է խոսել հայերեն, բայց բոլորովին էլ հայ չլինել։ Դրանք տարբեր բան են։ Հայը որոշակի գիտակցության մակարդակ է։ Ճիշտ այնպես, ինչպես որ արիացին ազգություն չի, դա գիտակցության որոշակի մակարդակ է, ինչպիսի աշխարհում եմ ես ապրում, ինչպիսին պիտի լինեն իմ հարաբերությունները իմ կողքին գտնվող մարդու հետ, իմ կողքին գտնվող թիթեռի հետ, ես պիտի տրորեմ ես ճիճուն, որ միայն նրա համար որ կարող եմ, թե միգուցե թողնեմ ապրի, նա էլ է կյանք կրում, եւ այդ կյանքը ես չեմ տվել իրեն։ Այ գիտակցության մակարդակը։ Դրա համար երբ որ ես ասում եմ հայը այսպիսին է, այո, նա այդպիսին եղել է, այդպիսին կա, դրա համար գոյություն ունի։ Այո, օրինակ այսօրվացում շատերը կարծում են, որ հայ ազգը, եթե որոշակի ռեգրեսել ունենում է, այ հենց թեկուս իր բարոյա հոգեբանական կերտվածքի առումով, իր մտածողության առումով, իր ինտելեկտի անկման առումով, իր կրթվածության առումով, այ շատ անգամ դա նաև նրա պատճառը, որ այ մենք շատ ենք հնացել, հա, մենք մեր արյունը չենք կարողանում թարմացնել եւ չենք կարողան ոչ մի կերպ սինթեզվել։ Այ չեք կարծում, որ դա էլ կարող է դեր ունենալ։ Թե բացառում եք 100%-ով, որ միևնույն է, հայը պետք է մնա հայ, հա։ Բացառում եմ, ինչու եմ բացառում։ Պատմական իրադարձությունների վերլուծությունը ցույց է տալիս, որ ուզենք թե չուզենք, բայց հայ համակարգը մնում է որպես անհատական գիտակցության կրող։ Դրա համար հայերին սարսափելի դժվար է կառավարել անարդար կերպով։ Ոչ թե դժվար է կառավարել ընդհանրապես, դժվար է կառավարել անարդար կերպով։ Երբ որ դու հային ինչ որ բան ես ասում, դու սկզբից նրան պիտի համոզես, որ այն ինչը որ դու ասում ես, դա ճիշտ է, եւ դա անել պետք է։ Եթե դու դա արդեն կարողացել ես նրան համոզես, դու հայի հետ խնդիր չունես, նա քո ասածը կկատարի քեզնից էլ հազար անգամ ավելի լավ, եւ երբեք չի տրտընջա եւ ոչ մի բանի խնդիր չի առաջացնի։ Բայց մնացած բոլոր ժողովուրդները կոլեկտիվ գիտակցության կրողներ են։ Ես որևէ դեմ չունեմ, ասենք, մուսուլմանական ժողովուրդներին, բայց խնդրում եմ ուշադրություն դարձրեք, որ մոլլայի ասածը հիմա էլ մուսուլմանական ժողովուրդների մի ահավոր խմբի համար մնում է ճշմարտություն վերջին ինստանցիայում։ Նրա ասածը չի քննարկվում, նրա ասածը միայն կատարվում է։ Բայց չէ՞ որ դա նշանակում է, որ դուք կարող եք մարդկանց մի հոց խմբի Ալլահի անունից դրդել, ասենք, որ պետք է կապեք ձեր մեջքին այդ ինչ այդ պայթուցիկները եւ գնաք պայթեցնեք ինչ որ մարդկանց, որոնց դուք բոլորովին չեք էլ ճանաչում։ Անհատական գիտակցության կրողին չես կարող պայթեցնել, դա հնարավոր չի, որտեղ նա առաջին հերթին տրամաբանորեն հարցնելու է։ Իսկ դրանից հետո ի՞նչ պիտի լինի, որին դուք ոչինչ պատասխանել չեք կարող։ Իսկ ի՞նչ պիտի լինի, ոչինչ էլ պիտի չլինի։ Պիտի լինի, որ 30 մարդ մեռան կամ 40 մարդ մեռան, բայց խնդիրը, որը անլուծելի է, մնաց նույնպեսի անլուծելի, չլուծված։ Դեպիս խնդիր, ինչի մաստունի է դեպքում իմ մահը, որը մուսուլմանը երբեք չի հարցնելու, իսկ հայը միևնույնն է հարցնելու։ Այդ պատճառով, քանի դեռ մենք անհատական գիտակցության կրողներ ենք,
մենք ուր էլ գնանք պիտի առաջնորդ լինենք, որտեղ կոլեկտիվ գիտակցությունը միշտ առաջնորդ է պետք։ Բայց խնդիրն այնպեսին է, որ մինչև հիմա, այո, մեր վիճակը վատ է, մենք կարելի է քննարկել, որ վատ է, թե վատ չէ, դա հարաբերական բան է եւ տեսակետի խնդիր, ինչպես դիտարկել հարցը կամ առաջացած հանգամանքները։ Բայց մենք հիմա արդեն մտնում ենք ջրհոսի դարաշրջան, իսկ ջրհոսի դարաշրջանը անհատական գիտակցությունը զարգացնելու 2000 տարին է։ Ձեզ եմ թողնում մտածելու, թե եթե անհատական գիտակցությունը զարգացնելու 2000 տարի ժամանակամիջոց ունենք, ապա հայերին ինչ է սպասվում մոտակա 2000 տարիների մեջ։ Եվ ինչ է սպասվում հայերին մոտակա 2000 տարիների մեջ, այդ ձեր ասած ջրհոսի դարաշրջանում։ Ինչ է անելու հայը։ Սպասվում է, որ մենք ուզենք թե չուզենք պիտի կառավարենք այս երկրագունդը, ինչքան էլ ամերիկացիների համար դա տխուր լինի ներկապահին լսելը։ Բայց քանի որ հայերը երբ որ կառավարում են, ոչ թե հրամայում են, այլ համագործակցում են, ապա շատ դժվար կլինի դա անվանել կառավարում։ Բայց ես թվում է, թե մենք կարող ենք այնպես անել, որ կառավարենք այս երկիրը։ Մեր բավականին ինչ է նշանակում, ինչ է նշանակում։ Այսօր մոլորակը բոլորովին այլ կերպ է շնչում եւ արտաշնչում, պարոն Բարյան, այդ ամենը իրականացնելը բավականին բարդ է։ Ես շատ կուզենամ, որ մենք լինենք այնպես հզոր, որ մենք իսկապես կարողանանք այդ ամենը կառավարել եւ մենք թելադրող լինենք։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք այն բանին, ինչը հիմա կասեմ։ Երբ որ մենք ասում ենք կառավարող, մենք հասկանում ենք, որ ես պետք է ասեմ, իսկ դու ինչ ասեմ, պետք է կատարես։ Բայց կառավարել նշանակում է ծառայել։ Դա միայն հայոց լեզուն է պահպանել, ոչ մի այլ ժողովրդի լեզվում նման բան գոյություն չունի։ Եթե դուք կառավարում եք, դուք չունեք անձնական կյանք։ Ձեր ամբողջ կյանքը նվիրաբերված է այն աշխատանքը կատարելուն, որը դուք գնացել եք անելու, եւ դա ծառայություն է ձեր ժողովրդին։ Ծառայություն է այն մարդկանց, ում համար դուք գնացել եք անելու։ Ուզում է հասկանաք, ուզում է չէ։ Այսօրվա մեր կառավարողների մեծագույն դժբախտությունը ո՞րն է։ Նրանք գիտեն, որ գնացել են ծառայելու, բայց նրանք ամեն բան անում են, որ բոլորին ծառայեցնեն իրենց։ Այդ հակասությունը հոգեկանի բնագավառում չի կարա ինֆարկտ չառաջացնի, դա հնարավոր չի։ Չէ որ դուք հակառակ եք գնում համակարգին, բայց տալիս եք համակարգի անունը։ Համակարգը միևնույնն է, վաղ թե ուշ ձեզ կոչնչացնի։ Հասկանալի է, պարոն Բարյան, եւ վերջում, իդեպ ինձ հուշում եմ, որ մենք շատ քիչ ժամանակ ունենք, ես ուզում եմ անդրադառնալ այս գրքին, ինչպես նշեցի հաղորդման սկզբում, ես ձեզ ծանոթելու ժամանակ նշեցի պատմաբան, կենսահոգեբան եւ մի շարք գրքերի հեղինակ։ Այդ վերջին հրատարակած գրքերից մեկին եմ ուզում անդրադառնալ եւ ես գիտեմ, որ սա բավականին տարողունակ բովանդակություն է պարունակում իր մեջ, ամեն դեպքում ժամանակի սղությունը թույլ չի տալիս ինձ մանրամասնել սա, բայց կցանկանամ երկու խոսքով ասեք եւ այսպես լույս է տեսել Հովանեսի Պարականոնը եւ նշեմ, որ այս գրքի թարգմանիչը հենց հանդիսանում եք դուք։ Այ ի՞նչ է սա։ Այ արդյոք սա արգելված գրականություն չէ, որը դուք թարգմանել եք եւ աստորեն ներկայացրել եք հայ ժողովրդի դատին։ Ես կարծում եմ, որ 21-րդ դարում խոսել արգելված գրականության մասին ընդհանուր առմամբ նվազագույնը ծիծաղելի է։ Ահա։ Ի վերջո նախադարը չի, որից խոսում եք։ Եվ նաեւ սովետական ժամանակներում է, չէ՞, կային որոշակի թեմաներ, որոնք պարզապես արգելված էին։ Ես ստիպված եմ եղել գրել թարգմանիչ, որովհետեւ Պարականոնի 20-էջանոց տեքստը ինձ թույլ տվեց, որպեսզի ես կարողանամ